Մահացել է Լիբանանը հայ մտավորական բանաստեղծ թարգմանիչ Սարգիս Կիրակոսյանը, հաղորդում է Ազդակորաթերթը։ Նա Մեծիտանեն Կիլիկիո կաթողիկոսության կրթական եւ հայագիտական բաժնի տնօրենն էր։ Ժամանակակից հայ բանաստեղծության երևելի դեմքերից Սարգիս Կիրակոսյանը եղել է Բագին գրական հանդեսի փոխխմբագիրը։ Մեծ է նրա վաստակ նրաբական գրականությունը հայերեն թարգմանելու գործում։ Երկար տարիներ զբաղվել է մանկավարժական աշխատանքով, դասավանդել հայ գրականություն առարկան։ Կուսակցական պաշտոններ է վարել Հոյդա Նիկոլա Ղբալյան եւ Հրայր Մարուխյան կոմիտե 2015 թվականին նախագահ Սերժ Սարգսյանը Սարգիս Կիրակոսյանին պարգևատրել է Մովսես Խորենացի շքանշանով։ Նա եղել է Լիբանանահայ գրողների համախմբման համահիմնադիրը, նաև Հայաստանի գրողների միության անդամ։